Ես ունեմ իմ ենթատեքստը, ավելի շուտ տեքստը։ Ռոբերտ Քոչարյանն իր քաղաքական կյանքի ընթացքում արել է հնարավորը եւ անհնարինը, որպեսզի Հայաստանը որպես պետություն չդառնա։ Իսկ պետություն դառնալու ճանապարհին, որ ճանապարհն էլ որ մենք ընտրենք, այդ ճանապարհի առաջին քայլն այն է, որ Ռոբերտ Քոչարյանը պետք է նստի բանտ, վերջ։ Մեր ազգային անվտանգության շահերը դա են պահանջում։ Որովհետև Ռոբերտ Քոչարյանն ուզում է շարունակել իր քաղաքական կյանքը եւ շարունակել անել այն, ինչ արել է։ Նրան պետք է դա թույլ չտրվի։ Իհարկե մենք հասկանում ենք ինչ ողբալի վիճակում է մեր դատաիրավական համակարգը եւ դա ձեր սիրելի կառավարության ամենամեծ բաց թողումն է, որը հենց իրենք են խոստովանում, հենց վարչապետն է խոստովանում եւ նաեւ ասում է, որ հերիք եղավ, բոլ եղավ։ Ինքն է ասում, ես չեմ ասում։